Պաշտպանության բանակի հարավարևելյան ուղղությամբ գործող զորամասերից մեկի 89-ական բազայի հիմքի վրա Արցախի Հանրապետության պաշտպանության նախարար, պաշտպանության բանակի հրամանատար գեներալ-մայոր Կարեն Աբրահամյանի ղեկավարությամբ հունվարի 30-ին անց են կացվել ցուցադրական պարապմունքներ, որոնց ընթացքում միավորումների և զորամասերի հրամանատարական կազմին ևս մեկ անգամ ցուցադրվել են այն բոլոր գործողությունները, որոնք անհրաժեշտ է իրականացնել զորամասերը բարձր աստիճանների մարտական պատրաստականության վիճակի բերելու դեպքերում։ Սկսած զորամասի հերթապայի գործողություններից մինչև ստորաբաժանման անձնակազմի տագնապով վերկաց, զենքի և զինամթերքի ստացում, ապաստարանների և նստեցման շրջանների զբաղեցում, ինչպես նաև անձնակազմի և տեխնիկայի ընդունման կետերի ծավալում, շենք շինությունների, զինվորական ունեցվածքի հանձնում ընդունում, գործողություններ ռազմական տեխնիկայի և սպառազինության հետ, միավորումների և զորամասերի վարչակազմերի անելիքների հստակեցում։ Դրանք անչափ կարևոր են մարտական պատրաստականության վիճակի և պահպանման և կատարելագործման համար։ Երկրորդ հերթին նրանք կարևոր են նրանով, որ բոլոր հրամանատարների մոտ ձևավորում են միանման մոտեցում առաջիկա նոր ուսումնական փուլի ընթացքում այդ պարապմունքների նախապատրաստման և կազմակերպման մասով։ Եվ բացի դրանից նորամուծություններ են մտցվել այդ ոլորտում, որոնք որ նպատակ ենք հետապնդել նաև հասնել մեր հրամանատարներին։ Ցուցադրական պարապմունքների ժամանակ վերադասի կողմից առավել մեծ ուշադրություն է դարձվել այն բոլոր հարցերին, որոնք ունեն գործնական ու կիրառական նշանակություն։ Ըստ այդմ հաշվի են առնվել ինչպես 2016 թվականի ապրիլի ընդդիմակայության ժամանակ արձանագրված զարգացումները, այնպես էլ այն բոլոր բեմագրերը, որոնք բխում են հակառակորդի հավանական գործողությունների բնույթից։ Մեր գործնական ընթացքում բոլոր եւ պարապմունքները եւ նմանատիպ միջոցառումները կազմակերպում են հաշվի առնելով ապրիլյան գործողությունների ընթացքում կատարված վերլուծության արդյունքները, դրականը տարածելու և բացասականը վերացնելու ուղղությամբ են կատարում աշխատանքները, բոլորը հաշվի են առնում։ Վերջում բանակի իրամանատարը ամփոփել է արդյունքները և հանձնարարել ներկաներին անցկացված պարապմունքների ծարված հետևությունները, ընդունել իգիտություն և դրանցով առաջնորդվել առաջիկա ուսումնաշրջանում։